Բարի թաք պատրաստա բարձ։ Ուղջան արա գարսնում ենք, արա գարսնենք։ Մտնում ավստա, չէ։ Ուղթ, ուղթ, լավ ես, ցախ լավա, չէ, ուղթ։ Լավ այնա, խլխլվլա տենամ, լտ։ Չէ, ոչ իշտ խլվլա։ Լավ մտնում եմ արա գշոմնակ չեմ կորցնում։ Դավայ բարլի, դավայ, ես համատում կոմոտ ամեն ինչ կցված բարլի։ Դավայ, դավայ, հետարշվար, լավ արի ես հետարշվար կանեմ, երեք, սյո բարլի, ես հաշվում եմ, Շող, շող, հեղարեսի, բարլի սենց պտիկլեր մի վերկ եմ բերտում, ասում էր, որ ոշի բան չի, ո, դզվա, շող, դզվա, միկեն, ուղսը լախոսը տրեմ հասկանում եմ կեզ, միկեն, բարև ուղթ, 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 հասկանում եմ, ուղթ, արա, բարլի հասկանում եմ իրեն, դու չես հասկանում, չէ, նու, հասկանում եմ, արի դողայիր, ոյ ժողովուրդ, իշքան եք դուք սպսել, սրան որ ես և ուղթը իրար հետ խոսանք, դրամար ժողջան, դրա կապոքսամ, անպայման հավակում ենք 1500 լայք, բայտ է չին շանքում, լեր շտեմ ենիքի չի խրվվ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  Ես որ այդ իշտ լավ ես թկում, հելա գաղխինք էտ բացել էտ թկելուտ, կարաս բացած, կենթյանի այդ բարին, ես էլ եմ ենտ ասում չում, ուղջ մեկ ուղջ սլավ է խոսումա, սյո հեմի մենք իրար էտ ասում եմ, մենք եմ բարին չուլար, Սուղթ, բասի, ոպա, մանադեր, ոպա, հանցրում ենք, ժորդյան, ում են, այսօր ես էլի լավ նորություն եմ, ժորդյան, այսօր, մենք բացելու ենք մեր սեպական խանութը, հիմա հարցրում եք ինչի խանութ, ասեմ, կերսանք հարցրութ Սյո, բարլի, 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 ես կոյթել է գործուն եմ, դրզայք շուտ, սպասի, ում դրզայնք, բարլի, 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 բարլի նուրա ժող, ասա, ասա ուղթս, ասա ուղթս, այն մար տարիս, ատել, ալկտի բարլի, բարապայի, այս պահի մոտաց հել ենք դուսեց սաղովի ուտենք, սյո, այսիք են նշենք ակաց, բարլի ապեր, սենց մի հատք ես հարց, էներգյան լիքը լծվածավ, չէ պոլնի լծվածա խրանի լիշանարում, այս հա, կենտանեսի, հաս արկմ եմ լիշկի Այմարդ, այմարդ, բարլի ինտես բոն մի ասը, լավա չէ այսքում, հա, բա բարլի, գովում արխայն, ասպով, այ, բարլի ժան, իշկան ուրզես, կվամարեք սարքեմ, բանա, ուրում, միտքի, մեզ պենչի բարլի էտ, Հնդրվում եմ էլի բարլի ապերը, մենք այսպայն շատ կարևոր գործանք, չթողեցիր դեր բարոնորդներին պատմում ինչ բիզնես ենք անելու, մենք կնոլավորուլու ենք ես գիրկաներով վաճարենք, նու բա, արդեն բարլին փողերը, տվել եմ ձե հիշմեք եկա փողունեի, սաղ տվել եմ ձե խանութ մանութը արդեն, պատրաստը համարյա ու հմի եկելավախտը, որ կլ, ոնս է չեմ տվե, բարլի ես մեկ փող պոգ, արը սխարը մել եթում, լավ, գիրար, համովեր, լավ, արի բարլի, բարլի, արի, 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 սպանև սեկերավ, լավ, ուրում եմ բարլի ապեր, ժուրջան, այսօր մենք նայք, իս մոտ մենք կլոնավորենք, մեր գիրկան, լավ, սյո, արեք է թվենք, ոպա, մալաջեց, արսիք, ստա ուրում են արագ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 արagarag Շող աշխատավ, բարլի արի քանևոր սաղ աշխատավ, մի անք միս միատան ենք, էլի, իջո արդի սաղ, դի,
Ինչ քիչ քանի անշուտ մաժ օրին օպա միանք մենք գցում ենք ստե всё давайте давайте սախ սարկեք բարլի գնա ընդե արա նաստրոյեք հարա ուժորյան դեմ ընդ պրոստա պիտի սխպես ընդե որ այո մենք համաձայն ենք որ ամեն ինչ կլոնավորվի այմար դու ուխ ջան դու ստե ինչի կար սախ պատրաստա բարլի դե գնա ընդե արա կետ կնոպկի քսխմի всё դե նու արա գնա ուխ ձու կարաս անաս ավցո 3 2 1 всё ջան սխպում ենք կնոպկան ու եղա քնտրում ենք հարցը լինի մենք արա Ай, санка. Բլփաստ կհելեք, դից էներգիան հաստատ մի հասցրեիր։ Հելեքն այդ էներգիան հաստատ մի հասցրեիր։ Բայց այ, կենթանի всё բուրմեն, մատելենք զապուս կամ всё, давайте, давайте։ Հեն բարի սխմեմ։ Ա, դու սխպելու մեն գնփա։ Բարի։ Հոդո քեն չայ չես հորսակ էներգիան չես մի հասրե։ Իք վետ յա տուտ Սարմիաս ես ու մենք էլ էներգիա չունենք էներգիան որը մենք մի շապատից ավել ես միշտ փող ծախսեցինք հավաքեցինք ու պրինցիպին բիզնեսին էսի շնորհի ձեռը տալի բայց էսի միջոց կտանենք բուլի մոտ որ անմաս արկենք 15000 gold coin ինչ 10000 1500 հա վсё 1500 ջուրջան ես էլ մի շուտով 1500 gold coin-ով էլ այդքան ինքը լցե գողա ալտերնատիվ Всё ուղ չի գալի, всё, նայ, մենք արդեն իրար կարող ենք շփվել։ Մենք իրար հասկանում ենք, արի իրար հասկանանք, ու էլ ոչ մեկին միտքի։ Մենակ բոեր կպնելու ժամանակ։ Ասա բարլիշուն։ Չեմ սիրում, արա, Սիրի, բաքրի, բարի մոտ չենսա կա, դու թո Սիրի քեզ այն չտա։ Ես ուղ, ես ուղտա, էշա թե ուղ։ Ես ուղտա թե էշա թե ուղ։ Ես ուղտաս լամայաս։ Բարլի։ Օ, քսես սուպ կարաս ուտես, դից ինչ համով սուպ ասարկում։ Լավ, ուրեմն ժողովան, всё արագ եկենք տենանք։ Մեր խաունթը դամի պատրաստա թե չէ, ուրեմն արագ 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 արագ։ Ինչո՞ւ ժողովան, ով չգիտեր, մենք ունենք սես բրանյա։ Արա ճիշտա։ Արա դարս, այդ դարս կմտում բարլի։ Մորացել էի ասել։ Դարսի է բարլի։ Դարսի կապերի, նա մի խոսքը վինդի։ Դարսի կապերի թուրը չգիտե, որ դու բարլի հապերի մոտ վայրձը։ Նայք Ջորջան, մենք մի խոսքով Ջորջան, այս մեր բացինքը կա դարսիկից, այո Ջորջան, մենք հաղթել ենք։ Հիմա մենք այսպես կայֆուտ բացինքը կունենք լստե նայք, էսի protection 5-ը, էսի protection 9-ը, բայց գերասեք, դուրս արինք բացինքը նվիրել եմ մեկին։ Լավա, ինչա լավա։ Ուխտ։ Ուխտ։ Լավնա, օլոպա ինչա բարլի, պրոստը։ Հələ թրովս խփի, հələ թրովս խփի։ Դարսի կապերի թուրա կոմատի լավ իմ գործը չի դավայ չունփալախի դտամ դավայ դարսի էյ դու ինչ երա բարդի խփի հա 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 դախփի դախփի խփի մեկ ու կես խփա պրոստ թուլիկ կենգուրատ ռոբոտ Ինչ բոլսա որ մեզ բարին չի հասկանում, նու քես չի հասկանում, լավ ժորյան, մեզ հիմա առայք պետք է էթալ բան, ուրում են, ոպա, ոյ, դետ այս մինք սախ, ուղթաս ավեր մի խոսքով ես կեզ հավատում եմ, ես առայք էթում եմ, ոպա, ժորյան, սյո, մեզ առայք պետք է էթալ, Լակտին դու ա պաստոն եմ որ տենց վախտար ասպես խրվել այդ վախտն լկտի էր ասում Ոկե ես կսանք ժուր են մեր ուղթը զավրին Պաստոն ինքն էլ լկրի բարը շարսիրում Սյա պրինցպի այո ես դեմ չեմ թվասի Մի խոսքով ժուր են եկեք ես վիդիո տեք հավակենք 1500 լայք ու դուս կգա վիդիո որտեղ դարսի կապերը կսովորի խոսել մարդերեն լավ եթե կատակեր դիգատակեր կոմենտնում չգրեք ու արսիկ slash ban կոկոկոմոկո օբ այսպես է գնում ռոն օբ դա չաշխատ ապացի կեքը արի ես ավել լավ տակտիկա ունեի նայք վсё մենք հայտնում մենք բրավլ թաունում վсё օբ օբ հիմի մեր խանութը գիտեք որ դեպտի լինի ժողովուրդ ես պրոֆիտ չեմ ուզում բալի տանեմ նու գիտեմ որ դա բայց չեմ տեսի իրան պատրաստակս արագ է դու կարգ է դու կարգ է դու այստա իդեք երկու Մեկ Oh my god Շելի քիաս կփում դու ինձ Շելի դու ինձ կարաս դու Լեոն ինձ քիաս Ջին դու քի դու ջին քի ջեր կփում բայց դե ես գեշա Հələ հələ սենայ խոտ կա դու ոնց կաս Բայց այսօր իմ ծնունդն է մեծ ապերիսի չա պրիվետ Տարսիկ բարի Այս
Ոնց էս, ոնց էս, գործեց, ոնց է? Արա ոնց եմ, բայն լավ քնա, ապի ինչ չեք բացես, մի օրվա մեջ էս չի նիքստը։ Օրը լավ էր, չէ խանութս, գիտես ինչ ենք սեց ախելու։ Կիրկաներ 3x3, հիմա բրավլերներ, բրավլերներ, բոլորը… Իս պիկինից ախելու է կապեր։ Ուրեմ Խերվեք հա։ Լավ, ասի պաշտ։ Ուզում եմ ամիդ գցել ժոգիդ վեկալելը շատ տեսատվեց։ Արախի եք բերել տանասկողը բիսետկաս, բիսետկան գալուխը տա, ուրում եմ բրդուելներ, բացվել է նոր կայֆոտ խանութ մեր Բրավլ Թաունում, որտեղ Տարսի կերպ։ Ես նորմալ եմ, նորմալ եմ։ Գիտեմ, որտեղ։ Ուրում եմ բացել եմ կիրկաների, նայեք բան, խանութ, որ նայեք ինչ կիրկան է, պրոստ ինչ որակով, նայեք, պրոստ գնացեք ինյան, գնացեք բոլոր շարք կայնեք, որ բոլոր տենեք։ Դուսը փորի, արի դուսը փորի։ Այո, ճիշտ է, ճիշտ է, խանութ։ Նայեք բոլորով, բոլորով, նայեք, օպա։ Ջոգիկ, դասա մալադես, սարսի մալադես, սարսի։ Ահա, դից մալադես, ճիշտ ճուշա։ Ինչ 10-ը դուր։ 10-ը Եարը կատակի ման։ Արա ուխտ։ Կկտարտեմ, հետ։ Ինչպես ուխտելը միրը պելը մի։ Ուխտի, ուխտի։ Իմը հլվլալուց ինչ որ երկար բաներ ասում չեմ ժողում։ Արա սկսել է խոսալ իմ հետ։ Հիմա ես ուխտը իրար հասկանում ենք, բայց մի խոսքով։ Բայց եմ ворը, բայց ես ասես, ես եկեմ ծախող չի դրե։ Ուր եք գնում խանութը փակ է։ Տղա, ես իմ խանութն ինչ ես խոսում։ Ինչ գիտի իրանն։ Դրանք բառնի խիչեմ կամ խփեմ։ Լավ, մի խոսքով։ Ուրեմն, իմ խանութում կաշխատի բանը, Լեոնը ծրի, ոտ, ուրեմն, արի Լեոն։ Ապե ուխտը թխեղ տվավ պեսոկի մեջ։ Խի։ Ապե լուրջ եմ ասում, հենա մեր։ Այ բրա։ Ժողովուրդ, ուրեմն բոլոր բրավլերներին հավաքեցինք, ստե ուրեմն բրավլերներ, եկեք դες նորմալ ներկայացնեմ այս թարմը սուպչիկներ։ Այն արդ միարա, միարա, միրը, չէ, հետո, չնչ կարստաս, այսի նվիրետությունը կարակ վեկալ եք, այսի մեր խանութի կողմից ձրի ձեզ բան, ոտ, հիմա եկեք ներկասում ես կիրկեքի գները, ես կիրկեքը հենց տեղցվել է, Բրավլ Թաուն քաղաքում, այսինքն ստոպսվրն է պրիս ոտստվեյա, տակ ստոպ, այսի ուրիշ քաղաքնեմ, չեք, նու մենակ կարակում դե մինջազգային խպանում, դենակ եթե հեջ, մի խոսքով, գները շատ հարմար, ընդամենը 300 գոլդ քոին, բայց եթե վեկալ եք բիրիքով, եթե գիտեք էդի որնա, գինը կիշնի, խանութում աշխատելու է իմ, ուրեմն, ում աշխատով աշխատի, որը, որը, հլարի, որը, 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 հլարի, որը, տպանը, վաղը շախտայի ուրա, ոնց, որ թե ես վաղան, պայման կարըմ, ու, դասեց, ես էլ կարըմ, ու, դուս ուժգուրը, ուզում են արըն, որը նապեր, դու ոնց սպեմ, ոնց էր կսետ ուզբերի, արդը խանութում աշխատեր, ճիշտ եմ, նե, նե, այո, հա, սյո, նայ, քեր օրը, նու, լավ, ամեն մի հատիկ, ծախած երկայից, դու քեր վեկալում ես, 25 գոլդ կոյն, լավա, ինչի ծում, բարլի, ինչի ծում, սանինգ լավ։ Վսյո, վսյո, ուրեմն, նայ, հեսա, ստեսախ դրածը, նայ, մի հատիկ երկամոտը պահի միշտ, մի հատիկ երկամոտը պահի, հա, բայց ինչ, ինչ մեջ, նայ, մի հատիկ երկամոտը միշտ մոտը պահի, որ փորձարկելու համար ձիպը ջոգիր, էտի ծրի ակար, ասել փորձարկելը, որ մի հատիկի վրա ջոգիր, փորձարկել միշտ, վսյո, պարձամեն ինչ, ինչ Հայն որն ինչն է պատճառը, որ թերզում կայնես, իսկ են մուժիկները չեն կայնում, նու կնստես ուրեմն, սյո, այստե կնստես, սյո, էհն, Բայց դու կերել ես, սուպ։ Ասեմ սեկրետնի, ասեմ սեկրետնի ինգրեդիենտը։ Էդի, չէ, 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 Աֆրիկայից բերեց աշխարհի ամենալավ բրիպրավանը։ Դաքսը հանգարս կարակ, հանգիս կարակ փորձեք։ 100% չեք փոշմանի։ Կարակ ես եմ եկալ, բայց ինձ պետք չի 100 տարի, ես այսօր այնքան եմ գերե։ Վսյո, խանութը պատրաստ է, բայց մի երկ են, դարսիք։ Հա։ Մետարի, մետարի, մետարի։ Ես պլան ունեմ արագալի։ Ասա, ինչ պլան։ Որպես դու տես բաների հետ մի ուն, ասա։ Արի, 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 ես ենք քոտուն, կամ իրավ արի։ Արի, ես ենք իմ տուն։ Արի, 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 ես ենք իմ տուն, արի։ Դավայ։
Լկստեմ ներքև։ Չէ, հեսի կարստեք այն։ Ասը։ Այդով իմ սիկլոն ջարդը չեն սորտան։ Ովեր։ Ես նախ վստահեմ ովեր, շելին է, խանդում է։ Չէ, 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 աղջի մի խանդինք տղայ է։ Սյո, արի, ուրեմեն երկուած շատ կարևոր առաջարկ ունեմ, քեզ դարսի կապեր, արի։ Կնես, իրեք հատ, այի։ Առաջինը, քան որ ես ինձ նետը պետ չի, բայց ինքը պրինցիպի իրանով ցանգանոց բանը եք, հա։ Կարես էսի ծախես, ոտ։ Փորձարկեմ։ Նու, թուլա, բայց դե ձևի համար, էլի տիպը։ Օրգոլ քոյն տիպը։ Ոտ, ոտ, դու ինձ ինչ տաս տաս, ճոգիր, ես հետ ինձ մեկա չեմ օգտագործում, հավայ բանա, այդ մեկ։ Ինչ ծախեն, դրա կեսը քեզ տամ, ոպշում։ Ոքե, ոնչ ուզում ես, իմ համար կապ չունի։ Հա, ամատենեմ, ոքե։ Այդ առաջին, Ну, ժողովրդի ջոկեր։ Ուրեմն դարսի կապեր, այդ երկու, երրորդը։ Բարդինի մականջին ասելա, որ երեք օրից լինելու է օլիմպիադա, բրավ լեռների, դու պատկերացնում ես դարսիկ։ Էս էշը չի գալու, չէ՞։ Ուղտը։ Հա։ Չէ, ինքը չի կարա գա ցավոք, ես հարցը չի կարա կենթանի գա, այնը պարզվա ոչ։ Էշը քրոջը տախբեր։ Էդ ինձ ասեց։ Չէ, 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 ո՞վ բավ կատա քեվա։ Ինքուրից եմ, հա՞, չէ՞։ Ահա։ Ու դու քիչ ասում նայա։ Դա լավ է, արի մենք դեռ չկրվենք։ Ունեմ նայ, լնելու է օլիմպիադա բրավլերների։ Ու մասնակցելու է 3 հոգի, միանգ մեծ ու բարձր, մեկն ու երկուսը ես ենք լնելու, բայց արի մենք իրար մեջ որոշենք երրորդը ով է, որ ավել լավ լինի, բուլը, չէ՞։ Ինչ բուլը։ Ապա ինձ թվում է բարձր, որ բուլը, որտեղ համ ամենաուժեղն է, համ բուլն է, համ էլ բուլն է, էլի։ Համ բուլն է, այո։ Բայց լսի մենք Ինչքան է դիպա ուժեղ ենք որոշում, բա բարդին կա ուրիշ մարդ ուզի։ Ապե մեր որոշելով չի, հենց է դա, լինելու է տարբեր, ուրեմն բաներ, ու դիպա մրցույթներ, որիշ թքեր, ես կես կանի ենք ասում, ինչ չես։ Ինչ ներքև լավ բայմ ասում, ինչ ինչ չես փոշմանի, ապե նա ես ուզմաս նենց անենք, որ ես ու դու ուրլենք ընտրողները, ես գիտեմ բարդին, ապե, փող ինչքան ունես դու։ Մեկ է, մեկ է, մեկ է, մեկ է, բայց մեկ ապտի այդ մրցույթը լինի ու իրեք կրողներ։ Ինչ, ուղթը ներքև նապը, ես լի հետ ես մանգալի։ Չվարես, ապը ես թու ես հետը չուտես։ Չէ արա։ Իրա թքիչ հասարք է։ Բախի խապիր։ Ասա որ լավը։ Դա, ուրեմն, նայ, բարդին ասաց որ ձև չկա յոգիր, ընտրենք, բայց ինձ բարլի ապեր քոկարսկովը վանսնել, ասաց դու դարսիկը բուլա։ Նու մի խոսքով շանսերը մեծա, որ մենք։ Գասեք։ Ես ուզում եմ ասել կարծիքը։ Չէ, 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 նայ, իմ պլանը նրանում է որ մենք պետք է ասասը։ Մենք պետք է այնպես անենք, որ 3-ով լավ կամանի ռաբոտա ունենք։ Իշքան ես ու դու ունենք մուջուր տարեկից իրատեք մեծացել որպես բրավլեր կարելի ասել։ Բուլը, նու տիպի իշքան բուլիդ մոտիկ ենք երկուսը իրատ լավ կամանի ռաբոտա չունենք, այո։ Դրա համար մենք կարանք գախտնի տրեներովկա անենք, ինչ ասի։ Ես դու բուլը, որովհետև մենք արդեն բարձր որ երբի ես դու բուլն ենք ասելու։ Նու երբի վաղը Ասա դա ինչ ասում, բայց ես լայքերը դն դե չես զայլացնում։ Անպայման, եթե ռոթ լայքերը չդնի, ես կներանամ, կտխրեմ, կլացեմ։ Ապա համը գիտես, չէ՞, ներքին աղբյուրներից լսել եմ, որ օլիմպիադայում սև խաղեր կան, ճոգիր ինչի հետ։ Արա, ապա ես է գիտեմ 100% ասած, որ ընդեր լնելու է լայթ թաունը։ Ու ամենա ուզում ես ամենավատ ինֆորմացիան, չէ, իրենք չեն ունելու։ Ամենավատ ինֆորմացիան ասեմ, որ դու իմանաս Ֆենիքսին ազատել են բանտից։ Դուզից։ Ահա, դա լավ չի։ Ֆենիքսին ազատել են բանտից, ու իրանք մասնակցելու են։ Միանալու են կան մեր մոտ պատերազմի, մեր իրանք են կան։ Իրանք մասնակցելու են օլիմպիադային, որպեսզի վերադարձան իրենց չեստի իրենց ասելով։ Այս համաձայն եմ։ Բայց կա մի հատիկ նո։ Ես բազմացել եի լիքը Ֆենիքս ու գուշակ իրենք հիմա որտեղ են, իրանք չկան։ Դրանից կարելի է եզրակացնել, որ նրանք բոլորը լինել են Ֆենիքսի բրանյով։ Ոտ։ Նու մենք ենք Ֆենիքսի բրանյով, դեռ ավելի ուժեղ, բայց ընդեկան Lighthouner-ը ունեն 30 ռոլով թուր ու մեզ ինչ ուժեղ բրանյա։ Դրա համար մեզ պետք է ընդե հենց ռեսկի մի բան անել, իրանցից մեկի բրանյան գողանալ, ինչ ասիր։
Նո, թողանա։ Պատկասա full brand-ը գողանում ենք։ Նայ, full գողանանք, ավելի խելացի գտնվենք։ Անդեդ Sakura Spike-ը շատ բանա, չէ՞, տիպը իրանից ուժեղ չկա ինքնա մտածում։ Ես ու դու մեր խելացի ուժերով Gravitron-ից բանի, այնտեղ Frank-ի հետ ես շատ մոտիկ եմ։ Մի բան կան կազմակերպենք, գրազգանք, որ ինքը ինձի չի կրի PvP-ով կամ քեզ, в общем։ Բայց Frank-ից բրոնյակով եկալ եմ, այդ մի անգամը կհակեմ, կկրը։ Ինչ ասի։ Կամ թուր, կամ թուր, կամ թուր, գիտես one shot գրես գետը։ Հա։ Դե դիպ Ասա, թե դելա դժվար է։ Թուրը։ Չէ, բրոնյան։ Ահա, հաճա պետք է բրոնյան բանը կարաս։ Բրոնյան, բրոնյան ասի, բրոնյան բուրը չի կարաս արքի, որտեվ։ Ահա, բուրը չի։ Գիտես խի, նու նախ ես այդ ես լինելով գիտես բամս ֆունկցիոնալ կենթանի, ես այդ բառը վեկալը ու որը պես պորտալի ձենը վախմա արիս են, էլի։ Այդ այդ բրոնյան վեկալս ձերես ու ես հասկացա, որ այդ բրոնյան դեր նու մեզ հասանելի չի սարքելու համար։ Նու դու ինձ հասկացար, ուսում։ Ну типа հենց մենք ասենք ոնց է բուլվեկալ իր տապոր չագուչը որ խփի այդ բրանենի իր չագուչը կջարդվի ոտ բացի այդ պետքա բարձր տեմպերատուրաներ այդ ռուդան типа հալածնելու բանի համար դրա համար իմ կարծիքով դեռ դրա մասին ավելի մենք չմտածենք ավելի մտածենք լայթաունի բրանյայի մասին կամ էլ ընդեմ մի բան անենք կրենք չնայած նո մեզ արքելեցին դե բրանյա ստանալ Դաքտա։ Այդ պիտի մի բան անենք այնպես այդ հանգ իրանց։ Արա կկրենք թեմա չի։ Թեմա պիտի կրենք։ Ֆրանկի հետ թուրը Ֆրանկի հետ անանեկալը։ Հա, կնես։ Իսկ օլիմպիադան ո՞նց արնելու։ Ինչ որ քաղաքը կրելու թե կոնկրետ բրավլեր։ Մենակ էի չգիտեմ։ Երևի ալնելու է քաղաքի հաղթող ու առանձին որպես բրավլեր հաղթող։ Հա, հա, հա։ Երևի այդ իտակումը տենց կլինի։ Նույն կարծիքով ո՞նց։ Այսինքն պիտի ինենց անենք այդ կազինոն էլ այդ հանգ։ Նոնդե դե սև խաղեր վարասն այդ կազինո նկատի ունեի։ Այնտեղ բարձր, բարձր։ Ուրեմն կազինո, կազինո, լսի, մեր քաղաքի ռեպուտացիան առաջին հերթին պետքա չքցենք։ Դրա համար ամեն ինչ պիտի անենք ընդ, որ ոչ պեք, ոչ պան չկասկացի։ Նու ջոգիր։ Okay, okay, okay։ Ուխտ սլոքշումա։ Ինչ։ Դու ինչ լսար, հետաքրիր, դու ինչ լսար։ Ես իրան Ես էտե էտի, ասես որ խոսում ա ջոգիշ, տարիր ոնց որ մեր նման լա լա շու ախետ բա, այտենց արը շե, տիպը։ Լտարը ես ջոգի, ես ու ինչ լա հետ իմաստ։ Ես էս լոքշա հե։ Հələ կասես էս դարքսակ, հələ ջոգիմ կարմ ասի։ Հələ։ Ինքը ասա որ դու շատ մաքուր ես։ Հա, ոյ ապրես ուխտես, ապրես։ Այս օրը չէ՞ լողացե։ Նո, երեք հա։ Հե, երեք երբ։ Երեք չի արած։ Չէ, երեք որեկանք այդ վախտ էլի, երեք որեկանք։ Լավ, դե ես գնացի ովշեմ հոգնած ձեզնից։ Okay, okay։ Պարապեմ, հա։ Դե ես էլ տանեմ ուղտից քնասամ, չէ ուղտը արի, ուղտը արի արի։ Բաբշետը բա գնա դուս կարո բարլին հելնի։ Հա, այսակ կամ, այսակ կամ։ Ուրեմն արի ուղտած, որ դու արդեն քո քնելու ժամն է, ինչքան էլ արդեն իմ հետ խոսում ես, արդեն մուժիկ ես, բայց քնելը միշտ նույն ժամին։ Всё, давай։ Բարկում ես, բայու, բայուշկի, բայուշկի, բայուշկի։ միշտ հաճույքով սիա դե բարի գիշեր քանալ ամենալավ բանն է ու ինձ ակաշի ուտես հա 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 շո ժողովրդ մենք այդտեղ դրան ինչ բար ինստավար ժողովրդ ընդ դա արտի կապերը մի բան նաշամանի ծարեց ու իմ կարծիքով այո դաքսը արաքե դարսի քես վերաստում սաղին ու դարսի կայլ ստեչի հետա քրկիրա բարլին չաղե բարլի բրավլիկներ ասա բարլի ուրես բարլի բար բարլի բար ինչ է բո այո ջուրջան չտեմ ստրանն են մեր քա բարլի ուր էս եւի ու եւի քաղաքապետար ուր հենա ընդե արդեն ես բարլին լրիվ կենթանիա կամ որ ժողովրդ ես գիտեմ ինչա պատմելու եկեք եթե իրա մոտ օփ ոյ Բարի, բարի, մի խոսքով ես տեղլեմ։ Չէ, դավայ բարի պատմի։ Ես գիտեմ արդեն ինչա պատմելու։ Բարի շուն, դե ասա։ Ուրեմն, իգի գլեոնին ծրոլանենք։ Օյ։ Նու լավ, բարի պատմի, սպասպեքես, միչև նու ես միչև ռավլերը դխամամ։ Վաղը 3 բրե գնալու են մյուս օրը օլիմպիադա, պատրաստվեք։ Всё, а, тэнс, всё. Тэс карч կոնկրետ։ Լավ, եկեք բրավլերը ես արագ պատմեմ, որ ճիշտ եմ բառի ժամանակ չունի։ Ուրեմն, վաղը լինելու է մրցույթ, որտեղ որոշվելու է 3 բրավլերով կերեթալու են օլիմպիադա։ Ու այդ օլիմպիադայում մարտորները կստանան լավ նվերներ եւ նաեւ հնարավորություն կունենան բրակաչաց լինել եւ նաեւ բարձրացնել իրանք ռեյտինգը եւ քա ուխտ քեսքանյան կամ ասի գնա քննի։ Այ փշոլ այս։ Դու այ գնա քննի, դավայ։
Ինչ չի դա կրում, գնա քնի ռեժիմով է։ Всё, ուրեմն, լինել ընտրվելու 3 բրավլեր, օրինակ, օրինակ։ Yes, Bula եւ Darsika, եւ եթե մենք հաղթենք, մենք կբարձրացնենք մեր քարտը։ Մի խոսքով, վաղը ամենից ավելի բարձր կմնանք։ Իսկ երջորդան, եւ արդեն այդ համ քնեն, որովհետեւ գիշերը ընկավ, գրան քնենք, որ պատրաստվենք վաղվա օրվան, որովհետեւ վաղը թեժալ լինում, մենք ապապակտի հաղթեք այդ մրցույթում, որ այդան օլիմպիադա։ Իսկ դուք դեռ մեկ լայք կերաբարոն, թե մեկ ալիքին, իզ դեռ ըստ գեյմ ցե բոլորին հաջողություն։